Ժողովուրդ ջան, հունիսի 7-ին գնում ենք ընտրության, լինի անձրև, լինի ամպրոպ, լինի շատ արևոտ եղանակ, որ վստահ եմ կլինի։ Վերջին օրերին լսում եք, որ մի մարդ Երևանում, Երևանից դուրս քայլում ա, ատելություն ա տարածում, վատ բառամթերք ա օգտագործում, շատերդ դրանից ջղայնանում եք, բայց եկեք բոլոր մեր այն հայրենակիցներին, ովքեր ինչ որ հույս այդ մարդու հետ կապում են, մի հատ վարժություն առաջարկեք։ Գոյություն ունի, չէ, մի ստահակ, մի տականք, ով քնած մեր հայրենակցին կացինով սպանել ա։ Այդ տականքը հերոս ա համարվում Ադրբեջանում։ Բա այդ մարդը, որ փողոցներով տենց ատելություն ա տարածում, թող մի օր ասի, որ այ էդ դրան կարա մի բան անի, որ պատժեն։ Կարա անի։ Մենք դրա համար ինչ ենք ասում, մեր պատկերացրած Հայաստանը ուժեղ Հայաստանն ա։ Ուժեղ Հայաստանն ա։